Ադրբեջանի և Բելարուսի միջև հարաբերությունները փորձարկված են և ունեն լավ պատմություն։ Այս մասին ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի Բաքու աշխատանքային այցի շրջանակներում մամուլի համարարած հայտարարության ժամանակ։ Պետության ղեկավարը ընդգծել է, որ երկու երկրների հարաբերությունների զարգացման հետ կապված բոլոր խնդիրները հստակ սահմանվել են և երկու երկրների առաջնորդների միջև հանդիպումները պարբերական բնույթ են կրում։ Իլհամ Ալիևի խոսքով կողմերին հաջողվել է զրույցի ընթացքում քննարկել երկու համակարգի գրեթե բոլոր հարցերը։ Ապրանքաշրջանության դիվերսիֆիկացիան և դրա զավալի ավելացման շրջանակներում որոշվել են ապագա համագործակցության կոնկրետ ուղղությունները։ Անցյալ տարվա ընթացքում առևտրաշրջանառությունը զգալիորեն աճել է, սակայն դա հիմնականում պայմանավորված է Բելարուս հում նավթի մատակարարմամբ։ Այս տարվա առաջին եռամսյակում մատակարարումները շարունակվել են ավելի մեծ ծավալով։ Կարծում եմ, մենք զգալիորեն կգերազանցենք նախորդ տարվա ծավալը։ Երթուղին արդեն փորձարկվել է, նախագիծը փոխշահավետ է և իհարկե մենք նպատակադրված ենք ընդլայնել համագործակցությունը այս ոլորտում։ Կողմերին հաջողվել է մանրամասն քննարկել նաև ադրբեջանի ազդագրված տարածքների վերականգնման աշխատանքներին բելարուսական ընկերությունների հետագա մասնակցության հետ կապված խնդիրները քաղաքաշինության, ենթակառուցվածքների ստեղծման և գյուղատնտեսության զարգացման տեսանկյունից։ Ղարաբաղը հայտարարել է կանաչ էներգիայի գոտի և առաջին խելացի գյուղ պիլոտային նախագիծը արդեն պատրաստ է իրականացման։ Հաշվի առնելով Բելարուսի փորձը այս ոլորտում, մեզ համար անշուշտ շատ հետաքրքիր կլիներ աշխատել այս ուղղությամբ։ Ես նշեցի, որ տարածքների վերականգնման աշխատանքներին կներգրավենք նաև բարեկամ երկրների ընկերություններին, այդ թվում Բելարուսին։ Արդեն 3 բարեկամ երկրների ընկերություններ աշխատում են Ղարաբաղի վերականգնման նախագծի վրա։ Հուսով ենք, որ Բելարուսը կլինի 4-րդ երկիրը։ Բաքվի և Մինսկի միջև հարաբերությունների կարևոր սեգմենտներից մեկը արտոնաբերական կոոպերացիան է։ Դրանց շարքում են բելարուսական տրակտորների հավաքման, ավտոմեքենաների, բեռնատարների, կոմբայնների, ավտոբուսների և էլեկտրոբուսների արտադրության նախագիծը, որը Իլհամ Ալիևի խոսքով շատ օգտակար կլինի Ղարաբաղի կանաչ գոտի հայեցակարգի շրջանակներում։ Նշվել է, որ կողմերը քննարկել են նաև ալենտրանքային էներգիայի աղբյուրների ստեղծմանը բելարուսական ընկերությունների մասնակցության հետ կապված հարցեր։ Ալեքսանդր Լուկաշենկոն իր ելույթում ընդգծել է, որ երկխոսության ընթացքում Բելարուսը և Ադրբեջանը վերահաստատել են հարաբերությունների ռազմավարական բնույթը։ Նախագահը դուրը լայնորեն բացեց Բելարուսների այս հարուստ երկրում նրանց գործնեության համար։ Զարմանալի է, որ Ադրբեջանը ոչ միայն գազի և նավթի հսկայական պաշարներ ունի և որի շնորհիվ հայրենական մեծ պատերազմի տարիներին փրկեց խորհրդային միությունը, սակայն պարզվում է, որ Ադրբեջանում կան նաև 15 միլիարդ դոլար երկաթի հանքաքարեր և ոսկու պաշարներ։ Հետևաբար այս երկիրը հարուստ է և ունի հեռանկարային մեծ ապագա։ Բանակցությունների շրջանակներում կողմերը մեծ ուշադրություն են հատկացրել նաև կորոնավիրուսային համավարակի ներկա իրավիճակի վերլուծությանը։ Ալեքսանդր Լուկաշենկոն նշել է, որ Բելարուսը սկսում է բնակության զանգվածային պատվաստումները։ Բելարուսը պատրաստ Ադրբեջանի հետ կիսվել սեփական արտադրության ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութի տեխնոլոգիաներով։ Ալեքսանդր Լուկաշենկոյի խոսքով երկու երկրների տարբեր ոլորտներում համագործակցության զարգացման համար մեծ հնարավորություններ կան։ Մեզ ներուժ կա նաև արդյունաբերության, գյուղատնտեսության, փայտամշակման, տեղեկատվական տեխնոլոգիաների, առողջապահության և զբոսաշրջության ոլորտներում կոոպերացիոն կապերի զարգացման համար։ Մենք հնարավոր ամեն ինչ կանենք, որպեսզի ավելի շատ երիտասարդներ կրթություն ստանան մեր երկրում։ Ադրբեջանում նույնպես կան շատ լավ համալսարաններ, որոնց փորձից կօգտվենք նաև ապագայում։ Ալեքսանդր Լուկաշենկոն նախագահ Իլհամ Ալիևին հրավիրել է Բելարուս, նշելով, որ կողմերն արդեն նախանշել են առաջիկա այցի հիմնական կետերը։ Мою позицию знает весь мир.